Հայաստանը Արցախի անվտանգության երաշխավորողն է եւ Արցախի անվտանգությունը ենթակա չէ զիջման։ Չի կարող լինել որևէ իրավիճակ եւ Արցախի ժողովուրդը մնա առանց պաշտպանության համար անհրաժեշտ անվտանգության գծերի։ Եվ սրա այս հանգամանքին նախարարը հանգամանալից անդրադարձել է, ինչպես նշեցի Բրատիսլավայի իր ելույթում։ Ադրբեջանական կողմը կամ ընկալումների հետ կապված որոշակի խնդիրներ ունի, կամ պարզապես չի ցանկանում ընկալել։ Բայց երևի թե այս պարագայում կարող եմ վստահորեն ասել, որ իրանք բավականին լավ ընկալում են այն բոլոր անվտանգության դիտարկումները, որոնք հայկական կողմը ներկայացնում են, պարզապես ձևացնում են, որպեսզի կարողանան արդարացնել իրենց առավելապաշտական դիրքորոշումը այս հարցում։ Եվ ինձ որևէ այլ բան չի մնում, քան ևս մեկ անգամ կրկնելու, որ Արցախի եւ Հայաստանի պարագայում սպառնալիքի լեզուն չի գործելու, իսկ Ղարաբաղյան հակամարտության չկարգավորման հիմնական պատճառը Ադրբեջանի առավելապաշտական դիրքորոշումն է, եւ դրա հիման վրա որևէ առաջընթաց պարզապես բացառվում է։